Սուրմալուի ողջ պերկությունից հետո անմիջապես լուր տարածվեց այն մասին, որ կորածների թվում է նաև Վաչե Եղոյանը, որը ժամանակին մասնակցել է Արցախյան մարտերին։ Նա դեպքի ժամանակ զանգել է քիչ հեռու գտնվող եղբորը ու հորդորել հեռանալ, փախչել։ Անի Ավետիսյան անունով Facebook-յան օգտատերը իր էջում գրել է. Վաչե, մեկ է սպասում եմ լուրի, որ գրելու են ողջես։ Իսկ տողերդ նվիրված մայրիկից սիրտս են մաշում, ապագատ մնաց հեռվում։ Ասում են պայթյունի պահին դեպքի վայրում գտնվող եղբորը տես զանգել, որ փախնի, իսկ դու։ Էլի անընդհատ մայրիկի տեջը նայելու եմ, մինչև որ տեսնեմ երկար սպասված գրառումը. Վաչեն ողջ է։ Իսկ օրեր առաջ Վաչեն այնպիսի տողեր էր նվիրել իր մայրիկին նրա ծննդյան օրվա առիթով։ Նա գրել էր. «Մամ ջան, շնորհավոր ծնունդդ, ես աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ, որ ունեմ քո նման հոգատար մայրիկ. Ու ես խոսք եմ տալիս, դու ապագայում կտեսնես իմ հաջողությունները, ու կհպարտանաս, կերջանկանաս ինձանով, մեզանով. Ես քեզ շատ եմ սիրում, մամ, ժպիտդ միշտ անպակաս լինի, միշտ քեզ երջանիկ տեսնեմ»,» գրել էր Վաչեն իր մայրիկին։